Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Սակոյի հետ եմ խոսում։ Ես ուզում եմ խոսենք մեկ մշակութային թեմայից, որը բավականին ռեզոնանսային աղմուկ է բարձրացրել բանում այդ համացանցում եւ շատ տեղին։ Ամբողջ համացանցը ողողված է սուպեր Սակո, չէ՞, Ռուզիկ։ Սուպեր Սակո կա, ով իր մտքի գոհարներն է արտահայտել ՀՄԿ-ի հետ տված հարցազրույցում։ Նստած ամախատ դիցուհի, նստած ամախատ Սուպեր Սակո եւ խոսում են հայկական երաժշտությունից։ Ես որքանով գիտեմ, այդ տղեն Ֆիդամպամ, Պուդումպամ, ռեպերա, ինչա, համենանդեպս հերոյա։ Ու մեկ էլ ինչ-որ տենց ռաբիզային բաներ, իմ սիրտը քեզ, չէ՞, մետել երկար, չէ՞, ես մի անգամ այդ անդրադարձել եմ, ինքն էլ դեզ ոչմ դրել էր, եւ իա էջով իմ ոչմ գրլակը ցույց էր տվել հանրությանը։ Լրագրողը հարց է տալիս, այնտեղ չգիտեմ, Մուղամից եւ երկիչը, թույլ տվեք այդպես անվանել, հա, որովհետև ունի բավականին մեծ աուդիտորիա արվեստի երկրպագուների շարքում, ասում է, որ Կոմիտասը եկել է Մուղամը մաքրել։ Ես 4 տարի եմ զբաղվել երաժշտությամբ, գնացել եմ վոկալ, մեր հարևան Լարիսն էլ մշակում էր իմ ձայնը։ Երևանյան 20 շենք, մեջտեղի պազես 4-րդ հարկ, Աշտեվի դուռ։ Ուներ երկու աղջիկ, Գայանե, Կարինե։ Ես այդ կու այդ ձևով պմպարապմ էին։ Ահա, ու ես հիմա լսեցի, ասում եմ, լավ, եթե այս մարդը բլթսրել է, ու իրոք բլթսնում է, հիմա կդախյա տալի եթե։ Հասկանում եք։ Լավ, այս մարդն է անգրագետ։ Որտեվ ինչ է նշանակում Կոմիտասը եկավ, Մուղամը մաքրեց, Մուղամը մեր նայ եւ այլն։ Ավելի շուտ մի հատ հլա ինձ դրա համար տվեք։ Ես ուզում եմ մի հատ այդ հասկանալ, ինչի ՀՄԿ-ը դա տվեց եթեր։ Այսինքն ինչ է, ու մեկ էլ ամբողջ այնտեղ արվեստի աշխարհի ներկայացուցիչներ, մշակույթի աշխարհի ներկայացուցիչներ եւ այլը սկսեցին Սուպեր Սակո ծածանել։ Նորմալ է, էդ էլ է նորմալ։ Բայց ես ուզում եմ հասկանամ, ՀՄԿ Մարդը կարա շատ բան ասի։ Մարդը կարա փալիա տգիտությամբ։ Դու ինչի՞ս դա տալի եթե։ Էն էլ հանրայինով։ Ու ինչ վերաբերում է հանրային հերոստատեսությանը, ես վերջին ժամանակներս, որ նայում եմ TikTok-ով ինչ-որ ցես բաներ աբերում, 1-1-ից 70 հաղորդում։ Նստած են երկու հոգի ու ինչ-որ պատարով բարեր են խոսում, պիպետ կա, միպետ կա, ու տարով ուռել։ Էն մի հատ էլ կյաժ երևույթ կա, կաստում շալվարը հակը բոթհասներով իան ընդից ընդեյա տփամ, ընդից ընդեյա տփամ։ Հարցվելով, ասում ես, ես տողը հետ ինչա կատարվում։ Այն մեկն էլ են ինչ էր նրա ունը Լենագանցու, այլ Լենագանցին է նստած, ճիշտես նայեմ եմ ասում եմ, սա ՀՄԿ-ը, հանրայինի տաղավարն ավելի կուլտուրական տաղավար է, պաստոր է, լավ չի, քաթի ՀՄԿ-ինը, կա համարը, հելա մի րոպե, հելելի, ժողովուրդ ջան, մեվարք, ես ինչ են ձեղը Ասում ես լավ, սա եթե տալու բան է։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Սակոյի հետ եմ խոսում։ Ձեզ Սարկիս անհանգստացնում է Վարդան Ղուկասյանը հանրային ձայն հաղորդաշարից։ Ուզում եմ միանգամից տեղեկացնել, որ դուք ուղիղ եթերում եք։ Ես դիտավոր եալ առանց բանի, ասենց ասած անակնկալ։ Ինչպե՞ս եք։ Լավ, լավ, մերսի։ Ինչպե՞ս եք։ Ես նորմալ, դուք հիմա որտեղ եք գտնվում, եթե գաղտնիք չի։ Հայաստանում եք, Ռուսաստանում եք, ԱՄՆ-ում եք, Եվրոպայում եք։ Ես Հայաստանում եմ։ Ահա, դուք Հայաստանում եք։ Ես ինչի համար եմ զանգահարել ձեզ։
Ես զանգահարել եմ նրա համար, որ այս երկու օրա դուք դարել եք, այսպես ասած, համացանցի աստղ, մինչև Նիկոլ Փաշինյանի որդու առևանգումը։ Ձեզ տված հարցազրույցը հանրային հեռուստատեսությանը առաջացրեց, ինչպես ասած, շատ հետաքրքիր ռեզոնանս, որտեղ որ դուք, ես չգիտեմ, դուք ինչ կրթություն ունեք, դուք երաժշտական կրթություն ունեք։ Ամերիկայում production-ի կրթություն, այո, բայց երաժշտական այնպես բոլը չէ, ոչ։ Այսինքն դու կոնսերվատորիա չեք գնացել եւ ռնգային չեք երգել։ Չէ, չէ, ես ինքս ինձ եմ վերցրել երաժշտությանը զբաղվելով ու։ Լավ, ես կարող եմ ձեզ ամենակարևոր հարցը տալ վերջի 12 ժամվա։ Հարմար է խոսել երկու բառ։ Ասացեք հետեմ, դուք որտեղից եք վերցրել, որ մուղամը, այդ վայնասունը համարվում է հայկական երաժշտություն։ Ճիշտ ասած, Վարդան ջան, ես ասել եմ իմ, ես ունեմ իրավունք իմ կարծիքի, չէ՞։ Իհարկե։ Որ խոսքի դետ էլ մուղամն էլ ինչու՞ չէ մերը, մենք շատ հին ազգ ենք, ամեն ինչ ունեցել ենք ծովից ձեզ, մեզի մինչև այսօր մեզանից գողանում են ամեն ինչ ու ասում են իրանցն է, ասում են Երևանը իրանցն է, դուդուկը իրանցն է, մեր կերակուրը իրանցն է, Սևանը իրանցն է, էդի Ադրբեջան, էդի Ադրբեջան։ Ես ասում եմ, ախպեր, դուդուկն էլ է իրանցը, հա, Ջիվան Գասպարյանը Գլադիատոր ֆիլմի մեջ նվագում է, ասում է, հետո Ադրբեջանսկի է պեսնյա, ռուսերեն կներեք լավ ուժը։ Ա, ձեր ռուսերենը ես ոնց հասկացա չի փալեմ, ոնց որ ինչ ճապոներենը, ահա։ Ես էլ ասում եմ, ձեր մուղաննելա մերը, Բաքունելա մերը, Ջուջալդարամն էլ խոսքի պապսա գրե, այդ էլ դուք եք գողացել։ Ա, իրանք իրանց… Այսինքն շատ ներերություն, Հարգաժան Սարգիս, դուք աբարոտկա եք խլե, ես այդ ձև հասկանամ փողոցային լեքսիկոնով։ Աբարոտկա եմ խլե, բայց ես հասկանում եմ, այո, որ մենք էլ ենք խիչը, մենք էլ ենք դրանց ծառած նոտաներով երաշխություն ունեցել վախտին երևի, բայց հետո ծնց տարեր շարունակ… Ուրեմն… Ես Մուղամի եւ ավելի ուշ եմ, հա, առավել եւս Մուղամի եւ Ռաբիզի ջատակ երեւի այդ բառն է հնչում դրա համար զայրացե բոլորին, այսինքն, բայց կարող ենք մենք երկել ծայները կլկլացնելով, եթե բայց այդ Մուղամը, եթե այդ բառն է երեւի զայրացնում մարդկանց, այդ էլ է լի։ Ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, մի ռոպելը, ուրեմն գոյությունի TikTok-յան մի հատ էջ, ցավոք սրտի ես հիմա վերնագիրը չեմ հիշում, որտեղ որ ցուցադրվում է հին Ադրբեջանը, օրինակ այնտեղ կա տեսանյութեր Աղդամ քաղաքից, կա վերջերս պատամամ թերթելուց նկատեցի սենց վերնագրով, որ ադրբեջանսկայա պեսնյա զվուչիտ վ Երևանը, այսինքն ադրբեջանական երաժշտությունը Երևանում։ Եվ երգում էր Զենապ Խանլարվան, ոնժը, այսինքն անաժը, ինքը համարվում էր նաև ոչ միայն Ադրբեջանի ժողովրդական արտիստուհի, եթե չեմ սխալվում, համարվելա նաև Հայաստանի, սովետական Հայաստանի ժողովրդական արտիստուհի։ Եվ այդ նույն էջում երգում էր մի հատ ադրբեջանցի կին, ինչը մի հատ ոչ եմ կլկլոց, հետո այդ նույն երաժշտությունը մի փոքր փոխված ցույց էր տալի, որ նույն կլկլոցը անամա Սպիտակցի Հայկոն կամ այն մյուսի անունը չեմ հիշում, իսկ մի Չարութ, չէ, մի ռոպե, էլով կա Սպիտակցի Հայկոյից բացի, Թաթուլ, ներեղություն, Թաթուլը, այս ու ադրբեջանցիկ նկարում է, այսինքն ցույց են տալի, որ խնդրեմ, սա մեր երաժշտությունը, օրիգինալը, սա էլ հայերի կողմից գողացված կլկլոցը։ Հիմա բայց այդ նույն ադրբեջանցու եկչուհուց առաջ ես մեկ չունենք մի հատ վիդեո ֆոտո փաստաթուղթ մածրել, որ այդ նույն երգը երգում է ավելի շուտ ինչ որ մի հատ հայ։ Հիմա եթե դուք ձեզ մոտեցումով ուզում եք, այսպես ասած, վրեժ խնդիր լինել Ադրբեջանից, ես այնպես հասկացա, որ ուզում եք ասել, ես կարամ մի բան եմ ասում, իրովականցի մի հատ տղա Արտակ Արամյան կուսան, որ գրել է մի գնա երաշխիքը եւ խոսքերը, ամբողջ Ադրբեջանը, նաև Ալիևի աղջիկն ու կինը այդ երգի տակ պարում էին ու երգում էին։ Ու իրանք էլ գողացան թուրքերենով իրանք լեզվով էլ երգեցին այդ երգերը։
Ձեզ ուր էին համերգի կանչում։ Համ Թուրքիա, համ Իրանց երկիր։ Բաքու։ Հա, չի գիտեին հələ որ հայ եմ, այդ երկը որ նոր էր, հələ չի գիտեին որ ես հայ եմ։ Հետո գիտեք ինչ, մի հատ մի բան ասեմ, ես հանրայինի ինտերվյուի վաղ, ես կարող եմ միտքը ճիշտ չեմ արտահայտել, բայց հիմա ես ա ես խոնարհվում եմ մեր մեծությունների առաջ, Արամ Խաչատյան, Արնո Բաբաջանի կոմիտասը եւ եթե մեկին նեղացել եմ, կներեք, բայց ես իմ խոսքը էդի գիտեմ, այդ մարդը, այդ հանճարը մեր կոմիտասը, եթե մենք ունեցել ենք ամեն մի պատմություն տարբեր կա, չէ՞, հիմա այդ մարդը չկա, ոչ է որոշ ընկերն ա եղել, որ ինձ ճիշտը պատմի։ Ես այդ վերսիան եմ լսել ու ես այդ եմ արտահայտել։ Եթե ես Չէ, բայց դուք ընդունում եք, որ ձեր լսած վերսիան սխալ վերսիա է, աբսուրդ ժանրից է ձեր վերսիան։ Ես հա, ես բան գլուխ չեմ, դոտ չոր գլուխ չեմ, ընդունում եմ, որ հասկանա, բայց եթե նույնն էլ կարամ ասեմ, ես պատկերացնեմ, որ վարդապետը մաքրելա, մինչև այսօր մենք հայկական են ցուլակ երաշխությանը, որ ունենք իրա շնորհիվ։ Էդ էլ եմ ես մտածում։ Իսկ եթե ես ինչ-որ նեղացրել եմ մեկին կոմիտասաբաների կամ Ես նայեցի շատ մեծ վրդովմունք ալիք, այսպես ասած, կոմիտաս սիրողների եւ այլն, բայց չգիտես ինչու այդ մարդկանց ռեպերտուարում գրեթե չես հանդիպում կոմիտաս, բայց իանք բեզբոժնի գրլմեին քեզ, որովհետեւ դու վիրավորել ես կոմիտասին։ Կամ ինչ-որ Ես հասկացա, որ իանք ավելի շատ բան են անում, անոնիմիա, ոչ թե կոմիտասին են պաշտպանում, կամ ինչ-որ կոմիտասագետ կամ կոմիտասաբան են, այլ խնդիրը նաեւ վերջապես կարողացան հնարավորություն ստեղծվեց մեկին գրլելու։ Եվ այդ մեկը դու ես։ Ես միշտ ասել եմ, որ ես եթե 100 000 դոլար փող տասեի, ես ձեւի ռասկրուտկա չէի կարանեի, ինձ 12 ժամվա մեջ։ Գիտեմ։ Ես իմ բնավորությունը ներկայացրել եմ իմ աուդիտորիային։ Ես հիմա որոշել եմ մյուս երկրից կամ տեսահոլովակից հանելուց նման ասես մի բան կանեմ, որը լիքսը հավատացած եմ դու։ Լուրջ եմ ասում, փող ծախսեի, կոլեգաներից խնդրեի իմ թազա երկը տեղադրեին իրանց Facebook-յան կամ Instagram-յան էջերը չեն անի, ինչքան որ հիմա են անում։ Այդ են մեր կոլեգաները, նույն կոլեգաները, որ պատերազմի վաղ Գեմարոյի թղթեր եւ կորոնայի թղթեր հանեցին, որ չեն կարող են վիզաները շուտ խփեցին ու ծրան ստենդը։ Ու հիմա դարել են լավ, հայ, բան, ոյ, ինչ եք ասում։ Ես իմ բնավորությունը ասել եմ, որ երբ որ բոլորով, հենց 3 տարի առաջ եմ ասել, ամեն առաջ, երբ որ բոլորով հարցակվում են մեկի վրա, ես գալի կանգնում եմ այն մարդու կողմ, ում վրա որ հարցակվել են, ու եթե դաժե այդ մարդն է, ում ես ժամանակին անընդհատ քննադատել եմ։ Դա իմ բնավորության մեջ կա։ Ես ճիշտ որ զանգեցիք, ես մի քիչ բան ասեցի։ Չէ, ես եթե զանգահարում եմ, ես մարդուն չեմ վիրավորում եւ աշխատում եմ խոսել այն ոսկեղենիկ հայերենով, որից այսօր զուրկա հանրային հեռուստատեսությունը։ Ձեր ասածը, ձեր արածը, այո, խոսում եմ նրա մասին, որ դուք որպես երկիշ տեղյակ չեք կոմիտասից, չեք հետաքրքրվել եւ մեղմ ասած, Ղուկասյան, մի բան ասեմ, ես որպես ռեպեր ինձ երևի սխալը հասկան էր այդ հարցը տալը։ Ես 8 տարեկանից ապրել եմ Ամերիկայում, ես հայերեն գրել կարդալը չգիտեմ։ Երևի ինձ սխալ է, ես այդ ինչ-որ բան դասել եմ, ինչ-որ մի պատմություն։ Ահա դուք ռեփ ոչի երկի չեք, ես չգիտեմ դաժե դուք ինչ ոչի երկի չեք, ինգեր Սարգիս։ Ռեփ, ռեպեր եք։ Այո, ռեպեր։ Ահա բա ռեպեր նոր կոմիտաս նոր։ Ռեպեր։ Այսինքն ձեր անգրագիտությունը ստեղ ներելի է։ Այ ուղղակի աններելի է հմեկի տված ռեպորտաժը։ Դու կարող ես, այո, ինչու մի սխալ բան ասեք եւ այլն, հետո դա մոնտաժային հանեին, քանի որ դա ուղիղ եթեր չէր։ Մոնտաժային հանեին կամ հետո դες ուղին ասեն, գիտեք ինչ, դուք սխալ բան եք խոսում, սա չի կարա գնա եթեր։ Եթե մի րոպե դուք որ թվի ծնված եք։ Լավ, այսինքն ծնվել եք անկախ Հայաստանում։
սովետական մի, հա, ուրեմն սովետական միության ժամանակ յուրաքանչյուր բարը, տառը, հակու, կապը, նասկու գույնը ամեն ինչ շտկվում էր, նոր գնում էր եթեր։ Այն ժամանակ էր մինիստր կուլտուրի Ֆուրցովա, որը որ կինհալով, այսպես ասած, փայլատակը մեր։ Իսկ մենք այսօր մի հատ Ֆուրցովա չունենք, դաժե Ֆուրցովայի օգտագործած տռուսիկը չունենք։ Եվ դա է բանը պատճառը, որ ինչ աղբ ասես մշակութային, որ այդպես կարելի ասել, գնում է եթեր։ Ինչևից է, ես որոշել եմ անձամբ զանգել ձեզ, շատ զարմացա, որ բան վերցրեցիք եւ համարձակվեցիք ոչմ խոսալ, դա եւս բան խոսում է մարդու մակրության մասին։ Եթե հանրային ներդատեսությունը չի կարողանում իր եթերները ֆիլտրել եւ նորմալ ներկայացնել հասարակությանը, դա հանրային ներդատեսության խնդիրն է։ Բայց այդտեղ ես հասկացա, որ դուք հիմա այս բազմահազարանոց աուդիտորիային բացատրեցիք, որ այո, ձեր չիմանալը ամոչի, ամոթնայա, որ չիմանալը տրվում է ուղիղ եթեր։ Նույնպես մա կամ առասարակ եթեր, դա պետք է ուղղակի մոնտաժվեր եւ հեռացվեր եւ վերջ։ Եվ զատնո դուք էլ որպես արվեստի ներկայացուցիչ տեսակ ձեր կոլեգաների, ձեր ընկերների եւ բարեկամների, այսպես ասած, խաչակրած արշավանքը ձեր դեմ։ Այո։ Այո։ Սա ցեթո ավելի զգուշ կլինեք հարգարժան Սարգիս ձեր նախադասությունների մեջ կոմիտասի վերաբերյալ, կամ խորհուրդ կտամ ուսումնասիրել կոմիտասի կյանքը։ Ուրիշ ասելու բան ունեք հանրությանը։ Ոչ, ասեմ, որ սիրում եմ բոլորին, եղեք բարի եւ սիրեք միմյանց։ Շատ վատ բան ասեցիք, դժվար։ Եղավ շնորհակալություն, Սարգիս, հաջողություն ձեզ ձեր ստեղծագործական կյանքում։ Խնդրեմ։ Պեսին չի շարժվում։ Պաստորեն Վեգալավ։ Ապրը, սողջ։ Ինչևից է, որտեվ ասում եմ, ինձ համար էլ, հա, եթե մարդը չգիտի, չգիտի, ինչո՞ւ մի բամբան բլթսրել, այն չեք տալիմ եթեր։ Ինչի եք տալի, հետո վեկալը ասում են, «Վա, տեսեք, ինչ եղավ, էսել, ասում եմ, հաղորդում ա գնեմ, երեկոյա, ինչա, չգիտեմ, այն մեզ կյաշ կտրած մազերով դերասաներ, վախտին երկիչ էր, եսի ինչ էր, զինվորա խաղացել, ինչա խաղացել, այդտեղ են ավարը»։ Նստած են երկու հոգեն Լեննագանցի, ինչ էր տղա ունը, Գևոր էր, Դարիգեր, ինչ էր, չեմ էլ հիշում, էդիա, դեմաց մի հատ, ոչմ կյաշ տղայա, սեղանի շուր ու պետարով պիպետ կա, չգիտեմ եսի ինչ, այն մի հատ բառը մնամ ասեն, պայով սկսվող վերջում ց, ու զգում ես, որ չեն կարամ ասեն, չգիտեմ, հրճվում են, ես եմ կամ ուտարով, այն էլ ընդեղ են հաղորդավար, իյան վեգալում է ընդեղից ընդեղա տպըմ, ընդեղից ընդեղա ոշմ տպըմ, խդրեմ։ Եվ ես մարդը, ես ուղղակի խորդ կտամ սուպեր սակոյին, չնայած ես մինչև մա չգիտեինք ինչ ոչի երկիչա, բանա, ռաբիզա, ասում ես ռեպեր եմ, բա ռեպերն ու կոմիտաս, դուր հազվել նման բան գրագիտություն կոմիտասից, ինչի վրա եք զարմանում։